kom að maður hefði gerðið von sæna hérna vennir að geta síðan. Kanja kankest maður þetta að segja? Þú ísgur svo að setja húið? Það rífinkna glúkist það. Aðjú þakinn tjúðu mannum ees. Eðu meg pársirinn. Դեգնացի հոպարջան, լավ մնա։ Հաջողություն տղաջան։ Օհանդումը չրտեց դուրը փակի։ Հա, ասմիկ։ Մի օր էլ կգամ, կգնանք Դավիթի գերեզման ինձ հավատ տանան։ Հա, հա, գնա։ Դեգնացի։ Գնա տղաջան։ Օհան ներս արի։ Հա, էլի ասմիկ։ Հիրուր գգիդի։ Ինչ ես անուստեղ։ Ոչ մի բան։ Այդ ասում ես ուզում ես Դավիթի գերեզմանին գտնես, հա։ Պարզվում է դու Բերդում հետ ընկերություն ես արել, հա։ Խոս արա ինչ գործ ունես դու։ Ախպեր, ես իմ ծանոթի տուննա։ Դուրը դրան նայ։ Արա այս քո գլուխը լենորոպտի ջարդած լինեի։ Շենցի դարտում, այդ դարտում բաց ես։ Արի, արի, գնանք դա։ Վրաս։ Արի, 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 շուտով։ Ահ, դոն գնա, Էդգար։ Արա մը քեզ վաղվի իրանա, դու։ Առաջանցի Էդգար ջան։ Ասում ես ում դամանով ես տեղ հոտոտում, այլ։ Ռուդոն ավարգի քեզ։ Հա։ Ինչ ասում։ Դե, ուզում էր, որ ես Էդգարի աղբոր մասին բանման իմանա։ Լսի, դու մինչև էր կոտ չապլող չես ուտում, կնպկեքը չեն միանում։ Քեզ մարդավարին դուր չի գալի, հա։ Պարտադիր պիտի ծեց ուտես։ Ունեմը սենց, եթե ես տանը 100 մետրից մոտիկ ես եկել, գլուխը կջարդեմ, լով ջան ասում։ Ախպեր, ես չեմ ջագում, այդ Դավիթը ձեզ էդ ինչ ընկերա, որ մինչև իմ հատնած դոշ տված պաշպանում եք։ Ասում ես, Ռուդոլֆն է, հա քեզ ուղարկել։ Ուրեմն գնում ես, որ Ռուդոլֆին ասում ես այն, ինչ որ մեզ ասացիր։ Ո՞ր մեկը։ Այն, որ Դավիթին դու ես քո ձեռով են աշխարհ ուղարկել։ Դենց չարա։ Ինչ իմանամ, մեծ աշխարհը։ Արա ես քո կատակ չեմ անում։ Արդեն հետը տունտունիկ չեմ խաղում։ Դու վերջին իմ ձեռով ես գնալ, արա։ Քո ձեռով չեթեմ։ Իրա, կամելեն մարդա մեկի ձեռով եմ եթալու։ Ինչ տարբերություն։ Դե որ սեն շարունակես հաստատ կգնաս։ Հնգի առաջ։ Ու՞ր։ Գնա անդեղ կասեմ, հնգի առաջ։ Ռուդոլֆ ուր է այդ աղջիկը։ Հանգստացի Մուշեր ջան։ Նստի։ Նստի։ Մի բան խմես։ Չեմ ուզում։ Դու ինձ ասա ուր է այդ աղջիկը։ Ինչ աղջիկ։ Ռուդոլֆ, ինձ տղեկն ամեն ինչ պատմել են։ Ես գիտեմ, որ քո հրամանով են այդ աղջիկան բաց թողել։ Որը հրամանով։ Որը հրամանով։ Եթե հնարավոր չէ, Ռուդոլֆ, պապան տենց բան չեր անի։ Մուշեր ջան, մի որոշ ժամանակով դու քեզ պիտի հավաք պահես։ Չհասկացա։ Դու պիտի ինձ ասես, թե ես ինձ ոնց պահեմ։ Ես չէ։ Հերդ։ Հերիկ Ռաֆոյանն ինձ խոսաս։ Նայի վերջդ վատ չլինի։ Ուշեղ, հասկացիր։ Հիմա հորդ ավելորդ պրոբլեմներ պետք չէ։ Իսկ դու անտեղի ջուր ես բխտորում։ Ինչ ես առաջարկում, Ռուդոլֆ։ Դրանք պիտի տան գլխից, ես էլ հավի նման տեղս նստեմ։ Չէ։ Բա ինչ։ Ես դες բան չեմ ասում։ Ուղակի
Պարտադիր չի, որ պատասխան քայլը դենց ես ուրանես։ Ու դու դրա մասին լավ գիտես։ Քանի տարի ա սպասում ես, որ Մուրադից վրեժ խնդիր լինես, հա՞։ Եթե այս թեմայի հետ ոչ մի կապ չունի։ Ունի։ Այս բոլորը Մուրադի խաղերն են։ Ու բոլորն էլ Մուրադի մարդիկ են։ Ո՞նց թե Մուրադի մարդիկ են։ Հենց տենց։ Ու դեռ շատ բան չգիտես, Մուշա։ Պապան գիտի դրա մասին։ Հանգստացի։ Ես առանց հորդ հետ խորթակցելու ոչ մի քայլ չեմ։ Ասում ես Ռոդոյին ինչ էր պետք։ Ոչ մի բան, ախպեր։ Ասացի ոչ մի բան, կոնկրետ ոչ մի բան, ախպերես։ Ուր ոչ մի բան։ Ինչ ես եք ուզել, հա։ Հա։ Ինչու կասկասներ ու մետրոդո։ Ինչ կասկասներ, հա։ Շատ գիտեմ։ Ես երևի ձեզ մենակ թողնեմ, հանգանում, հա։ Չէ, ախպերես։ Ռոդոն կասկասներ ունի, որ Դավիթը ողջ է։ Ուրեմն տենց, հա։ Լսի, ախպեր, ինչ կասկասներ։ Դու չես այդ տղուն քո ձեռով սպանել։ Վտենց է լսա։ Ասել եմ ախպեր, բայց գցելա գլուխն ու չի անում։ Իրան կոնկրետ ապացույցներ ա պետք։ Ինչի։ Կասես մնացել ես Դավիթին տուն տանում արջի։ Հետո։ Հետո սաղթումը տակնու վրա ես արել։ Հեղավ, ես քեզ ես արպաստատուղ կտամ, կտամ ես կկող խշը շտաչկը։ Հա ու ամենակ արել է, դրան շատ հավաստի պատնում ես, որ Դավիթին սպանել է, կո աչկի դեմ է, ու դու ես սպանել, ըտենց չի։ Ախպեր, այդքան ասել է, մեկա չի մտնում գլուխը։ Չգիտեմ ով այն ինչ ասել, կասկասներ կա։ Լսի, որ գլուխը չի մտնում, ձեռից կբռնես ու կտանես Դավիթի գերեզմանը։ Եղավ։ Ու բաբշե, արի մի հատ ես ու դու հիմա նորմալ խոսանք։ Ինչ թե կարողանա։ Կարանք եզրեր գտնենք, հասկանանք իրար, հա։ Էդգար ջան, ըտենց էլ Դավիթին չտեսար։ Տեսա, պապ։ Բա ինքն հիմա ուր է։ Շիպցու հետ գործի վրա է։ Ինչ գործ, ինչ բան այ տղա։ Ասում եք, ես ինչ ասում։ Ինչ իմանամ, Էդգարն էլի խոսում է։ Լավ, Էդգար, բա դու ուր էիր, հա։ Գիշերով գնացիր ու մինչև լուս կորար։ Էդ ուր էիր գնացի, ինչով էիր զբաղված։ Գործ կար, պապ։ Ոչ մի ազնիվ գործ գիշերով չեն անում։ Պապ, ինչ ես ուզում, ասեցի ամեն բան նորմալ է։ Ինչն է նորմալ։ Ասմիկ, դու սրա ասածներից գլուխ ես հանում։ Օհան ջան, մի ջղայնացի, ախր քեզ հուզվել չի կարելի, մի ջղայնացի։ Բարև, պապ։ Բարև, Դավիթ ջան։ Իման, բարև։ Ջան, ախսոր պապ։ Հա, հա, գալիս եմ։ Ես պապ, ես մի հատ բան այդ խոսեմ։ Բարև։ Սենց էլ բան գլնի։ Վենացին ննջարան կչպչում են։ Էդգար, Էդգար, դու հաստատ գիտես ինչն ինչոցա։ Ձեն հանի այդղա, մի բան ասա։ Խոսա, թե չէ հիմա մեջտեղից կպայթեմ։ Դավիթ ջան, այդ են մարդներ, այն մարդներ, որ Էդգարից փախցրեց, ես հաստատ գիտեմ, այդ մարդներ։ Գիտեմ, գիտեմ, ապրես, դու ամենի շատ ճիշտ ես ասել։ Հիմա Շիպցին ու Շակալը ներքևում են Բաքու։ Դավիթ ջան, այդ մարդը շատ վտանգավոր է, պետք է զգույշ լինեք։ Շակալ ապեր, մի բան չեմ հասկանում, ախր դու նստացելած, ընդեղ նորմալ տղեկի ես տեսը, հետները շպը, բատի լավ բաներ սովորեիր, նորմալ բաներ, մարդավայել բաներ, ինչ ես պոչըտ խուզը մեյդան ենգե չեմ ասկանում, հա, ինչ ես էժան բաներով զբաղվում ընդհանրապես։ Էժան չէ, ախպրես, Ռոդոն լավ էլ թանգ ա մոծում։
Ահա, փողոցում կայնած գիշերային թիթեռնիկներին էլ են լավ մուծվում, դրանից ինչ, ու մի բան ասեմ այդ ականջների տողար, շակալը, այդ էլ գելչ, ոչ էլ առյուծը, շակալը մնում է շակալ, միշտ ուրիշի կրճոնների հաշվի, դու ես պետք անես, որ նմանվես գոնե գելի, առյուծի, ճանապարհ ընտրիքու համար ճիշտ, ինչքան պետք շակալություն անես, հա, ինչքան պետք դրանց դեմը դու թփրտաս, դրանց կրճոններին աշկտ մնա, լավ էլ մուծվում են, ի՞նչն են մուծում. Вообще мне шхэлкна са որ եկա ձեր այդ գործ բռնին։ Նա Ռուդոնանդա գլխիս տալի ուղարկում ստե, դուք ստե գլխիս տալի ուղարկում ընդը։ Ահա Էդգար ջան։ Օպեն տղեն որ այսօր եկել էր։ Հա, շակալներ։ Ոնց թե։ Ոնց թե շակալներ։ Տենց պոպ։ Էն քեզ բռնողը։ Էն որ քեզ տարել էր։ Who is there? Mam. Ինձ մահվան վկայականի պատճենա պետք։ Ինչի՞ դե պետք։ Ինչի՞ դե պետք է թղթերը, Դավիթ ջան։ Նա դամստացի։ Ոչ մի ահու բան չկա։ Ուղղակի մեկը թշնամու սականջին շշնջացել է, որ իբր ես ողջ եմ։ Իբր թե ես չեմ մահացել։ Ահա հիմա ինչ պիտի անենք, Դավիթ ջան։ Այդ կենթանին ուղարկել էին, որ այդ ամեն ինչը ճշտ է։ Ոք ավելորդ բանը չէ կոսացել։ Չէ, Դավիթ ջան, ճիշտ ժամանակին սենյակ մտա, թե չէ հայրը արդեն հայրս պապա, չէ, պապային պիտի ասել ամեն ինչ պիտի ասել, թե չէ մեկ էլ տեսար մերոնից ավելորդ բաներ թռցնի։ Չէ, չի ասի, Դավիթ ջան, չի ասի, ես կխոսեմ հետը։ Հա, խոսի պապայի հետ։ Ու մեկ էլ հիշի, այդ տղեն ձեր ներկայության մեր տուն չի մտել, ինքը տուն ամոթել է, որ դուք տանը չեք եղել։ Լավ։ Հա։ Դե թղթերը էլի մամ պետք է որտեղ ես բերել։ Ախր ինչի՞ դե պետք, Դավիթ ջան։ Մամ պետք է, խնդրում եմ դե։ Ես նստած եմ սպասում։ Ես ուզում եմ կանեմ, ուկ շականին տան թող տանի զեկուցի, զեկուցի, որ Դավիթը մահացել է, մեկ էլ մի բան խնդրեմ։ Ասա պալես։ Դուք շարունակեք գնալ Դավիթի գերեզման, մի գուցե ձեզ հետևեն։ Ախր ոնց կլինի, Դավիթ ջան։ Մամ, նորմալ է, ինչ անի ստացի։ Մի բան չեմ կարում հասկանամ մեկը, չեմ կարում հասկանամ, հրով վարրաֆում։ Ով առաֆում, որ դու իրա համար այդպես բաներ ես անում, հա? Ախր դու չգիտես, հա, Ափեր ջան։ Ռաֆոն, ժայել ժամանակ, Մուրադի փոքրն է եղել։ Մուրադն է Ռաֆոյին դիրություն արել։ Չէ։ Հա, հլասեմ ավելին։ Լիքը սրոկներ Մուրադի իրա վրա է վեկալ, որ այդ ժայել տղեն արևին ճաղերի հետևից չնայի։ Դե ա Մուրադը ավտարիտետ է, բան չունեմ ասելու։ Ուղղակի իմ ու Մուրադի ջրերը մի արվով չեն գնում, ապա։ Գիտեմ, ապա։ Մեր Դավիթի պատճառով, չէ՞։ Դե հա։ Դե հիմա ինչ, մենք էլ դնենք գլուխը տաղանք, որ դու իրան սպանել ես։ Բաներ է մի եղել ա, անցանք առաջ։ Աղբրս, դու երևի մոռանում ես, որ Մուրադ ինձ վերացնելու հրամանատվ է, ու հետ իր ուժի մեջ է։ Մի քիչ երկար մտածի ու խորը մտածի։ Քեզ ինչ ա թվում, որ Մուրադն ուզի, չի կարա քեզ վերացնի։ Մի հատ աշկի թարթի, այս աշխարից հանգիստ ուղիղ ռեստով կթռնես դժոխք, այ տղա։ Ես էլ եմ զարմանում, աղբրս, ոնց ա որ Մուրադը մինչև հիմա ինձ արանքից չի հանել։ Դե ուրեմն մի զարմացի, գնահատի, նա իմ արդիկ ինչ են անում քո։ Գնահատի, մտածի, խիչի անում Մուրադը, մը շնորհակալ եղի, ինչ ես պոչդ խուզեն, գելես ես կոմ, են կոմ, այ շակալ աղբեր։ Էդգար ջան, բա էդ ինչ էր այսօր էր մեր տուն եկել։ Օ, ես որ Դավիթի տեղը լինեի, դրա հարցերը հենց այսօր հենց տեղ կլուծեի։ Է, ինչ էր ես ասում, Էդգար։ Հարցերը կլուծեի։ Հո, հարց լուծելով չի, տղա ջան։ Քեզ ով է այդ իրավունքը տվել։ Բա իրանց ով է այդ իրավունքը տվել։ Հա, ասա դենա, ով է իրանց այդ իրավունքը տվել։ Եթե այսօր խաղի օրենքները էս ա, ուրեմն ես իրանց հարցերը հենց իրանց թելադրած խաղի օրենքներով կլուծեմ։ Ես ինչեր ես ասում, Էդգար։ Ես գիտեմ ինչ եմ ասում։ Է, ձենդ կտրի։ Հարց լուծողից նայ։ Քանի կար ասում էիր, որ ուզում ես արդարացությունը վերականգնես, ուզում ես
աղբորը դարդարացնես, հիմա էլ ուզում ես հարցեր լուծել։ Օ, հարց լուծելով չի, տղա ջան։ Ճիշտ ես, բողոք։ Ես ուզում եի արդարացնել։ Բայց այնպես չի կարա լինի, որ մարդկանց մի մասը այդ օրենքին հետևի, օրենքով ապրի, իսկ մյուս մասը այդ օրենքը ոտնահարի։ Այդ դեպքում այդ մարդկանց ձեռքին այդ օրենքը զսպաշապիկի նման մի հատ բան է դառնում, որ զորով մեր վզն են հագցնում ու ծնկի են բերում։ Էդգար ջան, օրենքները մարդկանց համար են գրվում, որ մարդիկ հետևեն այդ օրենքներին, ով ոտնահարելու համար չի։ Հարցեր ես լուծում։ Լավ, բալես, ոնց ասես։ Այդ ուզ ենք։ Ելի քո իշն ես առաշկշում։ Հադ է, Էդգարն է էլի, չգիտես։ Էդգարը սխալ բան չի ասի։ Ա, բաբոնս, դու տենց երես տուր, տեսնենք վերջը ուր է հասնելու։ Դե գնացի, մամջան։ Ցավոք։ Պապ, գնացի։ Ուր, Դավիթ։ Գործեր ունեմ, հետո խոսենք։ Այ Դավիթ ջան, սպասի, սպասի, խոսենք, իմանամ ինչ ես անում, ուր ես գնում։ Երեկոյան կգամ խոսենք, լավ, պապ, լավ, լավ, մի լոպե։ Խոսեցի, ես ինչ ասեցի։ Էդգարից համբերությունը չանես։ Սենց էլ բան կլինի այ մարդ։ Ուր գնաց։ Հասմիկ, տղետ ուր գնաց։ Օհան ջան, կան բաներ, որ դու անպայման պիտի իմանաս։ Չի հասկացա։ Ուրեմն հելը բաներ կա, որ ես չգիտեմ, հա։ Հա, կա։ Այմար դուք ես ինչ մարդիկ եք։ Մեն գախնի գործակալների նման մտնում եք ննջարան, քչփչում ու քչփչում եք, ասում։ Չէ, Օհան ջան, այդպիսի բան չկա, ուղղակի Դավիթին իր թղթերն էին հարկավոր։ Ինչ թղթեր։ Դե, լեզուս էլ չի պտտվում ասեմ, մահվան վկայականը, բժշկական փորձաքննության այդ պատասխանը։ Պարզ, տենց է գիտես։ Ինչ գիտեիր, Էդգար։ Էդգար, խոսա այդղա, մի բան ասա։ Հասմիկ, մի բան ասեք, մի բան խոսացեք, մարդ բան հասկանա։ Դո, էլ ինչ կա, որ ես չգիտեմ։ Ինչ ես ուզում իմանաս։ Ամեն ինչ, ամեն ինչ ուզում եմ իմանալ։ Ես չիմանամ, ով իմանամ։ Օրինակ։ Օրինակ ով այդ Արամը։ Ես որ գնացել էի այդ Էդգարի հետ հաշիվ մաքրելու, Արամը հետներ, մեկ էլ Շիպցի ալիկը։ Դու որտեղից գիտես։ Այդ իմ պարտականությունն է ամեն ինչ իմանալ։ Չի հասկացա։ Ես դու ինչը, դու ինձ հետևում ես։ Դարը չերթին քո անվտանգության համարը։ Այդ Արամին ես մի քանի անգամ տեսել եմ Մուրադի հետ։ Ճիշտ է։ Մի անգամ էլ Մուրադի հետ Արամի տնից էին դուրս գալի ու ես էլ ատրճանակը պահեցիր Մուրադի վրա։ Այդ մասին ես քեզ ոչ մի բան չեմ պատմել, պապանա քեզ ասեմ։ Ես եմ որդ պատմել։ Այսինքն։ Ուղղակի պատմեցի։ Ստորը ինչ է ստացվում։ Դու ինձ անընդհատ հետևում ես։ Այ աղբեր, ի՞նչ եղար, սառանք փետացանք ստեղ։ Ես վերցրա, ես չեմ ջոգում, կգործնել եմ ես անում այդ տղա։ Խիվը։ Ես մահվան վկայական մա Դավիթի, թող աչկերով տեսնում համոզվի։
Ու լավ կլնի, որ այն ասածներս ականջի տողանես։ Այ ախպեր, թող լտենամ գլխիս ինչա գալի։ Լավ, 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 գնացիր։ Դա միօք։ Ու էստան կողմեր էլ քշտեն։ Դավայ, դավայ, շակալ ախպեր, զգուշ կլնես, առածա։ Ինչ ես կարծում, մի բան կստացվի։ Ես ինչ եմ ստանում։ Բայց լուր է թուղթը տվեցիր ձեռը։ Թող, թող, թող Ռուդոլֆը դրանով զբաղվի։ Ես ուզում եմ, որ մենք գնանք այդ թաղը։ Մենի որտեղ այդքան շուշուտ գնում է։ Լուիզնա հասցնի ճշտել։ Հա, ինձ թվում է, որ երեխան ընդեղ է պահում։ Մենք ստուգենք։ Նա։ Բայց արի այդ գրողին մենք տանք հսի առաջանալով կարող է ոչներից նստել։ Ես պիտի պահես, հը? Լավ, ախր դա քո անվտանգության համար ավոս չես հասկանում, ինքը չէլ պիտի դիմանաս ցավը։ Չեմ դիմանա, ես կփախնեմ։ Լևոն, դու մեծ տղա ես, բայց քեզ երեխայի պես ես սպանում։ Ես մենակ եմ, չես հասկանում։ Բա ինչ ես մենակ, լյով, անոնց տեղա, ես ամեն օր գալիս եմ քեզ մոտ։ Խոստանում եմ երկու օրից քեզ տեղից կտանեմ, լավ։ Մենակ թե ամեն ինչ լավ լինի։ Գնա։ Քեզ խելոք կպահես, չէ՞։ Աննա ջան, ուշադիր կլինես, լավ։ Հա, Մերի ջան։ Իմ բացակայության ընթացքում ոչ մի կասկածելի բան չես նկատել։ Չէ։ Այդ լավ է։ Գնանք, ինչ ես կանգնել։ Ճանապարհին բանկ պետք է մտնեմ։ Ինչ արեցիք։ Ու ինչ։ Պարզեցիր, թե դրանք ինչ են պատրաստվում անել։ Լավ, պարզը։ Հա, դու ինչ արեցիր։ Գնացի դրանց տուն։ Տունը մարդ չկար, փորփրի, փորփրի։ Ես կտա։ Ես ինչը։ Դրա մահվան թուղթն է։ Ու ինչ։ Ես հիմա պտի ես թղթին հավատամ, հա։ Չի վրա այն մեկը։ Բայց դեմը մարդմուր չկա ապեր, ինչի։ Դե երևի որ ավելորդ կասկած չառաջանա։ Հլը տուրտենը։ Հա, Դավիթ, պտի որ հետ լնի։ Աստեր կանի։ Լավ, եթե երեխը ներսն եղավ, ինչ ենք անում, տանում ենք հետ ներս։
ես ուղղակի ուզում եմ ճշտեմ, չեմ ուզում մեր հետ ընթանալ։ Կարող է հենց այդ Ռուդոյի պլաններից մեկը լինի։ Ինչը։ Երեխան փախցնել եմ ասում Շիմցի։ Այդ գրակի վրա բենզին լցնելու նման մի բան է։ Դա պատճառով չեմ ուզի ընթանալ։ Կարող է հենց այդ իր մտքին կա։ Լավ, բա Մերին։ Մերին ըստան տեղը ո՞նց է իմացել։ Ես ինչ իմանամ։ Կարող է շակալի միջոցով է իմացել ու թաքուն գալի գնում է։ Այդ վաղ շակալը պետք է որ քեզ զանգեր։ Չի բացառում, որ Ռուդոն է Մերին ասել, ասել է, որ Գավուրի ծրագրի դեմ առել ու գտել են երեխան։ Բայց պետք է որոշ ժամանակով երեխան ապահով տեղ պահել, մինչև ինքը քայլեր ձեռնարկի։ Լսի, ապեր, մենք Ռաֆո, Ռաֆո ենք ասում, բայց աշկիս այդ Ռուդոն նահավոր տափուկն է, այդ տակից քանդողներից է էլի։ Հա, տենց էլ կա։ Գնանք։ Հա, բայց ինչ գնանք, դրանք ինչ են կարող։ Լավ։ Մտա պապա։ Զինք պայ։ Ինչի՞։ Հիմա չէ, ես մերի հետ մի քանի հարցում եմ քննարկել ու գնացինք։ Արի, արի։ Դու այսօր տանը եղել ես։ Ինչ է եղել, Լուիս։ Ինչ-որ մարդիկ են տուն մտել և խուզարկել են։ Վերևը մաքուր էր, մարդ չկար։ Մի քիչ շուտ կային, կբռնացնենք։ Դավիթիս կյանքին վտանգ է սպառնում։ Պետք չի, որ ամեն տուն մտնողի հետ նստես զրուցես։ Բայց դուք ինձ բան եք ասում, որ ես իմանամ ու մետ ինչ խոսեմ։ Ոչ մեկի հետ էլ պետք չի խոսել։ Բայց Հասմիկ ջան, այդ տղեն ասաց, որ մեր Դավիթի հետ միասին են նստել։ Ճիշտ ասել, պապա։ Բայց Դավիթի հետ ամեն նստած մարդ չի, որ իր բարեկամն է։ Իսկ այդ շակալը իր համար մեկ թշնամին է։ Չէ, չէ, չեմ կարծում։ Բայց ամեն դեպքում այդ մարդը վտանգավոր է։ Տեսնես, երբ ենք ես ամեն ինչից բրծնելու։ Երբ ես ամեն ինչի վերջը գալու։ Երբ են մեզ հանգիստ թողնելու։ Իր անցյալից միջև հիմա Դավիթը չի կարողանում ազատվել, անցյալը հետապնդում է իրեն։ Հենց դրա համար էլ ասում եմ, որ ես պետք է Դավիթի կողքին լինեմ։ Իսկ ինքին չի թողնում, ամ։ Դավիթը ճիշտ է անում։ Ինքը ամեն ինչ արեց, որ մենք այդ ամեն ինչի հետ կապ չունենանք, բայց արի ու տես, որ դա հնարավոր չի։ Ջուրը մտնողը չպետք է վախենա ոտները թռչելուց։ Դե ձենդ կտրի։ Ջուրը մտնողից նայ։ Էդգար, կարծեմ դու լրագրող ես, մոռացել ես։ Հետո ինչ։ Հետո այն, որ տղա ջան, քո ջուրը լրագրությունն է, ոչ թե աղբորդ կողքին դիկնապահություն անելը։ Դավիթիս ընկերները իր կողքին են, ես դա գիտեմ։ Ապեր, ես մեկ ատնձմանուրից գլուխ չեմ անում։
Ինչի՞ ես քեզ տեղ կսպասեմ։ Ես ոչ մի թաքուն բան չունեմ խոսալու ալիքների հետ։ Ուղղակի պիտի ստիպեմ, որ խաղակարտերը բացի։ Գիտեմ, ապա գիտեմ։ Բայց դե դու մերի ու ձեր երեխին։ Ես գամ ոչ։ Լավ մնա։ Nazi gangule. Ինչ ես արել ես ախոր։ Գժվեցիր։ Մեր ինձ ամեն ինչ հայտնի է։ Միհարկե հայտնի է։ Ես էլ եմ են թաղում, որտեղ դու Լևոնին պահում ես։ Դավիթ, ինչ ես արել։ Ես էլ ոչ մի բան չեմ արել։ Հետ չի զանգել։ Ինձ ոչ մեկ ընդեղ չի տեսել։ Ես ուղղակի տեսա, որ Լևոնը դեղա ու վերջ, չեմ էլ մտել ներս։ Դավիթ, ինչ ա ուզածդ։ Ուզում հասկանամ, դու ես ես ամեն ինչը կազմել, հա՞։ Հիմարությունը դուրս եկավ։ Ես գիտեմ, որ դու ու Մուրադը նորից ծրագրել եք երեխուն փախցնել։ Հիմարությունը դու ես դուրս տալիս, այնպես բան չկա։ Ես քո ոչ մի խոսքին չեմ ավարտում, Դավիթ։ Իսկ դու չես կարողացել մտնել այդ տունը, որովհետև տունը հսկվում ա, ու դու չես էլ կարողանա մտնել այնտեղ։ Տարվա եղան։ Ձմեր, նոշում, անահար, նա ես ձիր խոշբախտ ազմում երի, նա այս անձան, մյուսը, կղզի հնդկական ովտյանոսում, կղզի հնդկական շրինգով։ Ոչ դու, ոչ էլ Մուրադը ձեր նենք ծրագրերը չեք կարողանալու իրականացնել։ Շուտով ձեր հարցերը լուծվելու են։ Ասա, լսում եմ։ Տիկին Թորոսյան, կարող եմ գնալ մեքենան իսկավորել։ Գնա։ Ռաֆան պիտի լուծի մեր հարցին։ Հա, Ռաֆան Մուրադի հարցը կլուծի։ Դու էլի։ Սել անունը, հիմա կիմանակ, ոնց ենք ես ատանիս դուր շպրտել։ Ասա անու ջանիս ումար։ Մեր երեխեն չկա, ես խանութ էի դուրս եկել, թիկնապային ասել էի, որ ուշադի լինի։ Ոնց թե չկա, ոնց երեխեն չկա։ Մի քիչ առաջ ներս մտա ու Մերի ամբողջ տունը տակն ու վրա եմ արել, բայց Լևոնը չկա։ Ես չեմ հասկանում, ոնց կարար տենց բան լիներ։ Լևոնը չկա, ասում եմ, Մերի, Լևոնը չկա։ Սրիկա, Սրիկա, մեր սպասի ինչ եղել։ Ուխտում ոջող։ Մենտեղ չեն մտցնի քիթ։ Են կողում գնա։ Սպաս։ Ալո, դու որտեղ ես։ Ես կտանեմ, սպաս։ Բայց ալիցա կայանում եմ։ Շուտ արի պետք ես։ Երբ կհասնես։
20 րոպեից կլինեմ։ Ինչ աղել ես։ Սնիկո։ Կտան եմ մեքենա ներքևն։ Ալը բարև ձեզ, խնդրում եմ շտապ մեքենա ուղարկեք, լավ։ Ինչ ա նշանակում 20 րոպեից։ Մերի, ասում ես ես կտան եմ մեքենա ներքևը սպասում ա։ Ուղին գնա։ Ալը բարև ձեզ, խնդրում եմ շտապ մեքենա ուղարկեք, լավ։ Ում ենք սպասում։ Ինչ ա մեր սպասում։ Մինչև դու ինձ ընդեղ խոսացնում էիր Մուրադը երախոն փախցնելու գործով էր զբաղված։ Հա, խոսա, խոսա։ Ընկյանքում միշտ ինչ եղել է, միշտ քո մեղքով ա եղել, քո պատճառով։ Յո, իմ մեղքով ա եղել, ճիշտ հակառակն ա եղել, քո մեղքով ա եղել ամեն ինչ ինչ եղել ա։ Հիշեցնեմ։ Դու էլ տենց անմեղն ես, չէ՞, տեսանք ինչ անմեղ ես։ Չէ, ես մի ժամանակի բրեժս լուծած լինեի, որ լեզուտս ես երկար չլիներ։ Ո՞ր եք հիմա ինձ տանում։ Ո՞ր ես ուզում Մերի ջան տանենք, ասա տանենք։ Հիմարնես։ Չեմ ընդնում ենք այն բակը, որտեղ երեխուն տեսանք։ Դավիթ, ուր եք տարել երեխուս։ Ուր եք տարել երեխուս։ Մերի, հիմարություններ դուս մի տուր։ Հիմա մենք կգնանք ու կհասկանանք, թե ինչի ինչոց է։ Իմ համար արդեն ամեն ինչ պարզ է, պարզելու ոչ մի բան չկա այստեղ։ Բայց դա մեկը կողքից տեսնար կիմանալ աղջիկ ենք փախցնում, հա։ Լսեք ինչ եմ ասում։ Եթե լեվոնիս հետ ինչ-որ բան է կարել, ես չգիտեմ, թե ձեզ ինչ կանեմ։ Խնդրում եմ, մեզքանից հետո մի խոսա, սուս մնա։ Ձենդ կտի գնանք հասնենք տեղ Մերի։ Ես պետք է շուտ տեղ հասնեմ, Լևոնը նորա փախել, դա նշանակում է, որ հլը թաղում կլինի։ Որ հասնենք, տեսնենք, թե ուր կարակորած լինի երեխան։ Ես չեմ հասկանում, նորմալ հիմա բան բացատրեք, հիմա երեխուն դուք եք տարել, թե չէ։ Չգիտեմ, ոնց ես մտածում, ես քեզ ոնց համոզա, որ մենք Լևոնի առևանգման հետ ոչ մի կապ չունենք։ Սարդին չգիտեմ, ում հավատամ։ Օֆ Հիմա ինչ, հաստատ էդ հասցրել շեմապեր։ Հա։ Ալտո կոս։ Ասինք հա էլի։